Ուրեմն այսօր գալիս եմ գործի առավոտյան, մեկ էլ ընկերներիցս մեկը մի հատ հղում ա ուղարկում։ Վերնագիրը հետևյալն է. «Հրատապ, Հայաստանում վտանգված է ժողովրդավարությունը, ուղիղ դեպի ավտորիտարիզմ, հանուն սեփական աթոռի»։ Ուրեմն պարզվում է, ոչ թե գործի էի գալի, այլ գալիս էի ուզուրպացնեի խորհրդարանը ու ժողովրդավարության հետընթաց ապահովելու։ Բայց իրականում, սիրելի քաղաքացիներ, ինչ ենք անում մենք այսօր։ Մենք, օրինակ, արգելում ենք Հայաստան դաշինք Սաքուլիկի հետ անվանումը, օրինակ, օգտագործել։ Կամ, օրինակ, Գոհարենց Չամիչով բուլկի, ասում են Գոհարենցը չպիտի լինի։ Արդյոք այստեղ հետընթաց կա։ Ես կարծում եմ ուղիղ հակառակը։ Մենք ինչ ենք անում։ Ասում ենք, որ գնում ենք դեպի ժողովրդավարություն, որտեղ ընտրությունները անձերի մասին չի, այլ ծրագրերի մասին է, թիմերի մասին է, իրենց առաջարկի մասին է։ Իսկ քանի որ այս ուժերը առաջարկ չունեն, իրենց միակ ֆիշկեն կամ Սաքուլիկն է կամ Գոհարն է կամ այլոք, իրենք տեղ լուրջ ժողովրդավարության հետընթաց են նկատում։